հայկական լեռնաշխարհում կար 3000-ից ավել վիշապաքար, իսկ հիմա մնացել է ընդամենը 30-ը։ Այս մոդել թարսիպես բան չի փոխվում։ Ոնց 50000 եղել է ու գանկը տենց էլ մնացել է։ Սակայն բնույթի մեծ հսկայական մեծ ուժեր, բայց որ մենք նրան բռնենք, Վիշապները միշտ են եղել, ուղղակի ժամանակի ընթացքում վերածվել են լեգենդի։ Եկավ ժամանակը, պորտալը բացվեց և այդ ուժը մտավ մարդու մեջ։ Ո՞նց ապելի կայնի։ Երևի շփոթել եք։ Ես ոչ մի բան չեմ շփոթում։ Սենց ուժամ ես աշխատում։ Ելի տեղ գնալու շորերը թակել, իչել ես կաղակայ տղա։ Ինչ ա պատահել, որ անձամ Բագրատ Մարատի Գոմշյանին սուրճը առաջարկում։ Ուր ես կանտալը, ում բգից ենք բրնում։ Ինձ հիմա կաղակլությունն ա պետք։ Սա ինչ ա։ Սա ձեզ ոտել ես։ Իսկ կարող ա դու գիտես իրականում ով ա վիշապը։ Այլով գիտիս հրամասին։ Ես, դուք, ունը։ Վիշապ, շուտով, բոլոր կինոթատրոններում։